Կամարջեպա բավշեպո, մեր շորին ամաստավլ է բելիվար, դղես որշաբաթիա, դա չու են էրթատվիցղեպտ կարտուլի ենիս, ահորի դոնիս գակոտլս, ռոմելիս գանկուտնիլի առա կարտուլենովանիս գոլեպիս, սաբազո սապեխուրիս Հոգոր մոգեց ոնատ մոգզավուրովա, դա բերքեղ անաշի գոպիլ խարդ։ Մե մի մոգզավուրիա, մագրան բերքեղ անաշի արգոպիլ վար։ Թկեն ալուցիլեպլատ մոմցերետ ամի շեսախեպ ռոցաց հաշինավո դավալեպաս մոգցեմդ։ Սատ գինդատ իմ ոգզավորոտ, մե ձալիան մինդավ իմ ոգզավորո իտալիաշի, դա դավատվալի էրո ուծույել եսի կալակեպի։ Մոդի բավշեպո, ծավիկ իտխոտ տեկստի մոգզավորովի շեսախեպ։ Ես արիս դիալոգի, ալիա, ձալիան կարգատ գամոյի գուրեպի, գարու ջուլից խար, սատի գավի, գմադլով էլմիրա, դետաստան էրթատ աճարաշիվի մոգզավուր է, գարգի իխո, մոգեցոնա, կի ձալիան մոմեցոնա, ձալիան գմաղոպիլի վար, ռա նախե, բաթումի դավատվալի էր է, դելպինարի ումշի, դելպինեպի շով նախե, մոցեքով է շադրեունի պտանած մի վետի, սխաշից վիցուրավ է, գիտ է վրա նախ է, բոտանիկ ուրի բաղի դավատվալի էր է, տիրոլամ թասվեցվի է, վելոսիպետի թաս վիմոգզավուր է, դարաց մթավարի է գավսինջ է աճարուլի կերձեպի, իցի ռագեմրի էլի է աճարուլի խաճապորի դատկվիլ է ուլի, ռակարգի է, մեծ վինդա աճարաշի, ծավիդետ մեգոբրեպտան էրթատ մոմավալ զապխուս, ծավիդետ, չեն ախլա բավշեպո, ծավիկիտ խետ դիալոգի թուրոգոր սավոբրով են մեգոբրեպի մոգզավուրովի շեսախեպ, մոտի բուպ ասուխոտ շեք իտխաս, ապա ծավիկիտխոտ շեք իտխա էկրանձ է, սորիա թու առասորիա, ալիամ աճարաշի մոգզավուրա մեգոբրեպտան էրթատ, սորիա թու առասորիա, առասորիա ալիամ դետաստան էրթատի մոգզավուրա, ծավիկիտխոտ մեորը ծինադադեպա, ալիամ աճարուլի կերձեպի գասինջա, սորիա, ալիամ գասինջա աճարուլի կերձեպի, ման մոյնախուլամ տիրալասմթա դա բոտանիկուրի բաղի, սորիա թու առասորիա, սորիա, ալիաս ար մոյեցոնա աճարուլի խաճապուրի, առասորիա, ալիաս ձալիան մոյեցոնա աճարուլի խաճապուրի, շեմդեք սապխուս էլ միրասած ունդած ասվլա աճարաշի, սորիա, էլ միրամտքա շեմդեք սապխուս մեծ մինդած ավիտ է աճարաշի, բավշեպո, շեմխետոտ սորատ ու պասուխետ թու արա, Շեխետ սորիա, ալիամ աճարուլի կերձեպի գասինջա, ման մոյնախուլամ տիրալասմ թադա բոտանիկուրի բաղի, շեմտեք զապխուս էլ միրասած ունդած ասլա աճարաշի, եսեիքի առասցորի իղո որի ծինադադեպա, գիտև էրդխել ծավիկիտխոտ առասցորի Բավշեպո, մոտ եախլա տեկստիդան ամովիցերոտ սմնեբի, ռոմլեպից էխեպոտա մոգզավորովաս, մետավ ձերդապաս է, թկեն այղետ ռեուլեպի դարվելուշի չածերետ։ Հագավակ էթե, էթե, դա ռա ունդա գավակ էթո։ Ես էիկի, իրվելի բի մոգզավոր է։ Դարոգոր իքնեպա ռա ունդա գավակ էթո, ունդա բի մոգզավուրո։ Գիտև ռազունակ կոնդա, վեծվի է, վեծվի է անում, մի վետիխո, վեծվի է, դարա ունդա գավակ էթո, ունդա վեծվի ո։ Գիտև իխոսմնա, դավատվալի էր է։ Դարա ունդա գավակ էթո, դավատվալի էրո, ունդա, դավատվալի էրո։ Գիտև ռոմելի զմնակ կունդա, բավշեպո, գավսինջ է, դա ունդա գավսինջո, ունդա գավսինջո, գավի գետխան բավշեպո, նիմուշի սմի խետվիտ, ասե շեվասրուլ էտ ես դավալեպա։ Ախլա մեմ ինդա չու են ունախոտ դա դավակավշիրոտ սինոնի մուրի ծույլևի։ Մագալիթատ սիտղա կսուրտ։ Կսուրտ։
Raikneba, misi, synonymuri tsvili, synonymi. Gindat. Gidi. Vicit es sitva, gidi aris adamiani romelits ekskursiaze rotsa mivdivat, gvixnis tu sadvart da raxteba ik. Misi synonymuri tsvili ikneba ekskursia mtsholi. Միվիցվիե Միվիցվիե անու ուտխարի մոդիակ վերթած չեվճամոտ էրթած նախոտ դարոգոր իքնեվա սինոնիմուրի ծղիլի միվի պատիշ է Կավի գետխան վավշեպո մոդի ախլած ավի գիտխոտ տեկստի սադացարի սարեկ լամո տեկստի կոնգրետ Տուրիստուլի սա ագենտո աջարա։ Թուգինդա դայիսվենով շավիսխի սանապիրոսը, նախոմ շվիդի լուրջի սխվա, գայի ռուջոք աշկաշվամ զիսկվեշ, դա ագեմ ոնու աջարուլիք էրձևի, գայի սերնով բոտանիքոր բախշի, մաշին ունդայեցվի ավշիրդիտ, կալակ թպիլիսի, դանիլ ճոգածիս, կուչա նոմերի 84-ի։ Հախլավ նախոտ բավշեպո շեմտեկի սարեկլամո տեկստի։ Տուրիստուլի սա ագենտո սա ուկ էտեսո մոգզավորովա։ Թուկստուրդի մոգզավորոց արսուշի, նախոտ սակարտոլոս դա միտի թեպուլի է տելեպոնիս նոմերից։ Ձավի գիտխոտ մես ամես արեկլամո տեկստի։ Դուրիստուլի կոմպանիա մոգզավորի։ Թու գիզի դավտ պեխիտ մոգզավորովա, գինդատ գայատ արոտ դավումից գարի դրոմ է գոբրևթան էրթատ, սակութարի խելի դայիչ իրոտ թևսի, դագրիպոտ սոկոտ գեշի, գոցոնզը շեցուատ մծուադի, դա շեղթետ մզի սամոսուաս, չոնի սագենտո դագի գեգմավտ Բավշեպո, չենց ավի գիտխեց սամի տեկստի, սարեկլամո սաագետո շեսախեպ, դա ախլավ ու պասուխոց շեկիտխոս, թու ռոմելի սաագենտո, ռասկութավազովս աջարա, ռասկութավազովս սա ու կետեսո մոգզավորովա, դա ռաստավագզովս մոգզավորի, Ես իղոս սա ագենտո աջարա։ Ունդա դարեկոտ ան դավուկ ավշիրդետ վեմ գվերդի սաշուալեպիտ, ռոմելի սա ագենտոա բավշեպո ես, ես արիս սա ագենտո սա ուկ էտեսո մոգզավորի։ Ախլավ նախոտ շեմ դեկի շեկիտխա, գեպատ Դավ նախոտ բոլո շեկիտխա, դարգի գեգմավտ ճգուպուր տուրս, ես արիս սա ագենտո մոգզավորի։ Մոդի բավշեպո ամ տեկստի դա ախլաչ են դապազ է դավցերոտ սմնեբի։ Մինդա վի մոգզավորո։ Մինդավի մոգզավորո ես գամոխատավս սուրվիլս, դավցերոտ սուրվիլս։ Ապա դավցերոտ ախլա ասե, ունդավի մոգզավորո։ Ունդավի մոգզավորո, ռոցա մինդաս նացլատ արիս ունդա, գամոխատավս այուցիլ է բլոբաս։ Դա թուկի ծերիա գիրչև իմոգզավորով,
გირჩევ იმოგზაურო. ეს არის რჩევა. Და თუ კი ვამბობთ შეგიძლია იმოგზაურო. Ეს არის შესაძლებლობა. Მოდი შევცვალოთ ბავშვებო, კიდევ ერთი ზმნა. Minda davatvaliero. Minda davatvaliero, ეს იქნება სურვილი. Unda davatvaliero, ეს იქნება აუცილებლობა. Girchev daatvaliero, ეს იქნება რჩევა. Და შეგიძლია daatvaliero, ეს იქნება შესაძლებლობა. Ახლა კი ბავშვებო, შევასრულოთ შემდეგი სავარჯიშო. Შევხედოთ ბავშვებო? Აი რაც დავწერეთ დაფაზე, გამოხატავს სურვილს. Minda vimogzauro, gamokhatav shesadzleblobas. Shemizlia davgegmo saphekhmavlo turi. Gamokhatav srchevas, girchev daisveno shavizghvis sanapiroze. Gamokhatav aotsileblobas, aotsileblat unda akhvide jris monasterši. Modi vupasukhot shekitkhvas. Ras gamokhatavs? Ksurs gaataro dro. Es gamokhatavs survils. Unda dagvirekot. Gamokhatavs aotsileblobas. Girchev daagemovno, gamokhatavs rchevas. Shegizlia itskhovro, gamokhatavs shesadzleblobas. Bavshebo, me tkventvis ak maqs teksti Kutaisis shesakheb, romelits unda tsavikitkhot ertad da shemdeg tkven am tekstisgan unda sheknat sareklamo saagentos teksti. Am saagentos unda daarkvat sakheli, unda sheknat marshuti da gamoiqenot zmnebi, romlebis dges visstavlet. Vimogzauro, davatvaliero, vetsvio, davtkbe, gasinjo, shegizlia nakho. Aba tsavikitkhot teksti ertad. Kutaisi. Kutaisi საქართველოს უძველესი დედაქალაქია. Აქ არის ბაგრატის და გელათის ულამაზესი ტაძრები. Ქუთაისთან ახლოს არის სათაფლიას მღვიმე, სადაც არის დინოზავრის ნაკვალევი. Ქუთაისში მოედინება მდინარე რიონი. მდინარეზე არის ცნობილი თეთრი ხიდი, სადაც სეირნობენ ქუთაისელები და ქუთაისის სტუმრები. Აქ ბევრი კაფე და რესტორანია, სადაც აქვთ ქართული და ევროპული კერძები. Ქუთაისი ძალიან ლამაზი ქალაქია. დავიწყოთ ასე. Sareklamo teksti. Ginda daatvaliero sakartvelos udzvelesi dedakhalaki? Gamoviqenot shesadzleblobis, survilis, rchevis da autsileblobis gamomkhatveli frazebi. Shegizlia daatvaliero Kutaisi, girchev gasinjo Kutaisi, evropuli da kartuli saqmelebi. Autsilebelia nakho tetri khidi. Tuksur shegizlia nakho ბაგრატის ტაძარი. Აი ეს გამოიყენეთ ეს გრამატიკული კონსტრუქციები, შეადგინეთ სარეკლამო სააგენტოს შესახებ ტექსტი, აუცილებლად დაარქვით სახელი სარეკლამო სააგენტოს და შესთავაზეთ მარშრუტი მოგზაურებს. Გამომიგზავნეთ დავალება ტელესკოლაში. Ნახვამდის ბავშვებო.